Դավիթն ու Երվանդը առաջին անգամ օգտվել են բանկային վարկերից։ Դավիթը ժամանակին եւ ամբողջությամբ մարել է իր վարկը, իսկ Երվանդը վարկը մարել է ուշացումներով։ Դավիթն ու Երվանդը կրկին դիմել են բանկ վարկ ստանալու համար։ Դավիթը նորից արագ ստացավ իր վարկը, իսկ Երվանդի հայտը բանկը մերժել է։ Եղեք պարտաճանաչ, ժամանակին կատարեք ձեր վարկային պարտավորությունները եւ դա կլինի ձեր առավելությունը բանկային վարկերից օգտվելու ժամանակ։ Արցախ բանկ, նվաճենք բարձունքները միասին։